հարգաստուն Աստվածօրհնի ամենքի սիր ներկայացան մեջ այսօրվա խոսքը որը ես պատրաստել եմ ձեզ հետ կիսվելու վերնագրել եմ Քրիստոսից չընդունվելու պատճառը այսպես են վերնագրել նա մենք սա իմանանք որ Քրիստոսը առաջի անգամ աշխարհ եկավ ինչպես սուրգիրքն ասում ինչպես որ Աստված նախատեսել էր եւ ծրագրել էր մեղավոր մարդու համար որբիսի մեղավորները ներում շնորհ ողորմություն գտնեն Աստծոց կյանք ու փրկություն ունենան որովհետեւ մեղքի վարսը մահն էր եւ մարդուն սпасում էր հավիտենական մահվան դատաստանը եւ հենց սրա համար Քրիստոսը եկավ աշխարհ եւ կատարեց իր գործը նա մերավ խաչի վրա խաչի մահով Եվ երրորդ օրը փարքով հարություն առավ։ Եվ այսօր աշխարին հրավեր քեողված Աստուծոց, որբիսի ամենք դան դեպի Աստված, դեպի Քրիստոս։ Եվ այսօր չափանից չի դրվում, որոշակի sense-ով ասած համանապակումներ չկա Աստծո կողմից։ Բոլոր ովքեր որ կկամենան գալ դեպի Քրիստոսը, Աստված բոլորին կանչում է, խտրականություն չունի, պատճառ չունի, որ սենց ասած չընթունի։ Բոլորին կանչում է եւ բոլորին էլ ընթանում է, եթե մարդը իրոք սրտantz ուզում է <th>ողնի մեղքի կյանքը եւ դառնալ դեպի Քրիստոս։ Քրիստոսը նրան ընթանում է։ Ի՞նչ կա համանապակուն, ի՞նչ կա արգիքներ Աստծո կողմից։ Ոչ մեղավորություննա պատճառ դառնու որ Քրիստոսը չընթունի։ Ոչ սեռը, ոչ ազգությունը, ոչ մեծ ու փոքրությունը, ոչ սոցիալական դիրքը, ոչ գիտությունն ու իմաստության կարողությունը ոչ մի բան։ Միայն թե մարդը հոժարվի Աստծո կանչի հետ, համաձայնվի թողնել իր նախքին մեղքի կյանքը, դառնա դեպի Աստված, դառնա դեպի Քրիստոս։ Քրիստոսը նրան ընդունում է, փառք Աստծո, որովհետև Աստված կամեցավ ամեն մարդու փրկությունը։ Ի՞նչ կաս համանափակում, երբեք։ Համենք իմանանք։ Եվ այսօր իրոք այդ շնորհալի շնորհքի օրերի օրերի մեջ ենք ապրում, որ կարող է ցանկացած մար, մարդ քայլ անել դեպի Աստված, դեպի Քրիստոս եւ այդ քայլով իր կյանքի համար մի հատ լուրջ խնդիր լուծել, ազատվել հավիտենական կորուստից, հավիտենական դատաստանից եւ դառնալ հավիտենական կյանքի տեր, դառնալ Աստծո բաժնի մեջ։ Հավիցյան ապրել Քրիստոս հետ։ Այս հնարավորությունը կա։ Այսօր կարող ե حاնկաս լսեք ինչ որ տեղեր մարտիկ, ասում են՝ մինչև եսի չանես, մինչև ենի չանես, օրինակ, լսել եմ մեկը մեկին ասում՝ մինչև ծխելը չթողես, մինչև խմելը չթողես, մինչև եսիմ եսի չանես, Քրիստոսը քեշ ոնց որ ասած, չի ընդունի, չգա, տես չի։ Դեր ասում է՝ մեղավոր ես, եկել եմ քո համար։ Արծե՛ս չի որ մեղավոր էս եկել եմ քեզ համար, որումս մեղավոր լմնա, չէ, եկելա որ այդ մեղավորությունից, մեղքից, մեղ, մեղավոր վիճակից ու կյանքից քեզ ազատի։ Բայց Աստված գիտի որ մենք չենք կարող մեզ ազատել։ Դրա համար ծես չի որ մենք պիտի մաքրենք մեզ, սրբենք մեզ, լավը դառնանք նորგან քո Աստուծո՛ն, ոնց կա սարի։ Եվ չկա համանափակում, ինչ կամ էլ ցանը մարթու, sense ասած, մեղքերը ապրած կյանքի եղել, եթե նա որոշել է ապաշխարել, եթե նա որոշել է դառնալ աստուն, թողնել այդ կյանքը, դառնալ աստուոզած մարդը, Տերը նրան ընդունում է, ներում է եւ ընդունում է։ Էսպես է։ Այսինքն չկա համանափակում, բայց ին վեր խոսքի վերնագիրը էսպիսին է, չէ՞, Քրիստոսից չընդունվելու պատճառներ, պատճառը։ Ես պիտի խոսեմ արդեն Տիրոջ երկրորդ գալստի մասին։ Որտեղ Սուրբ Գիրքը ներկայացնում է, եթե Քրիստոսը, մեր Տերը, մեր Աստվածը երկնքից եկավ աշխարհ մեկ անգամ մեղավորի համար։ Փարզվում պա, է, որ Աստուծո ծրագրի մեջ սա էլ կերկրորդ անգամ էլ պիտի գա։ Բայց արդեն մեղավորների համար ինքը չի գալիս։ Ինքը գալիս է արդարների համար։ Հետա kerkira, չէ՞։ Ինքը գալիս է իրեններին իր հրավերքը ընդունած իրեր այդ Իրեն հենց մեկացած կամքով ընտրությունով կյանքով որ ընտրել են Քրիստոսին, նրանց յետևից իսկ աշխարը դատելու է։ Այդ օրը մեղավորների համար վայը լինելու։ Ընթունելության օրերը վերջացան։ Մեղավորի համար նկատի ունեմ։ Բայց երկրորդ անգամ ասեցին, Քրիստոսը պիտի գա։ Եվ այդ օրը, ցանկալի ասել Քրիստոսի Բերանի խոսքն է որոշելու ամեն մեկի ապագան։ Նրանք, նրանք ովքեր որ Քրիստոսից կդավանեն, Քրիստոսից կներկայացվեն, ասիք ես քեզ ճանաչում եմ, դու իմն ես։ Նրանք Քրիստոսի բաժնի մեջ կլինեն։ Հավիտենական կյանք, ողջություն։ Իսկ ով որ կասի՝ ես քեզ չեմ ճանաչում ու կմերժվեն, Նրանք հավիտյան օտարված կլենեն Քրիստոսից, Քրիստոսի вороշած կյանքից, ապագայից եւ հավիտենական տանջանքի կրակի լճով վարված տանջանքի տեղը կլինեն։ Իրոք,ստեր նաեւ տեսնում են Քրիստոսը իրավունք եւ իշխանություն ունեցող ամեն մարդու կյանքի հետ կապված, որ նա պիտի որոշի ամեն մարդու ապագան։ Նա պիտի կշռի, այսպես կարելի ասել, եւ ըստ իր որոշած չափանիշով մերժի կամ ընդունի այդ ժամանակ կա պատճառ ոմանց քրիստոսը կաս ինձանից հերրո գնացեք ես այդ հատվածները կկարդամ հերրո գնացեք ինձ է դուք բաժին չունեք ոմանցը կասեք եկեք իմ հորօրք նվաստներ հենց դուք իմ այդ բաժին ունեք եւ եթե սկսեմ այդ պատճառի մասին խոսեմ որը միշտ մեք շատ լուրջն է ունենք մեր կյանքին որովհետեւ սա իրականություն է որ պիտի կատարվի Սա հեքատի որ գրված է, այտենցելու ուղակի մենք մեզ գուցե ներշնչում ենք ոմանք ասեն ինչպես ասում են, բայց իրականությունն է, ինչպես որ առաջի անգամ համար Տերը ծիրոջ մասին հարյուրավոր մարգարեական խոսքեր գրված դետալար դետալ կատարվես նրա առաջի գալուստը, բնականաբար նույն beren-ն է խոսել, նույնի մասուն անձն է խոսել, նույն, նույն ապագան գիտեցող, ասենց ասած աստվածն է խոսել, Քրիստոսի երկրորդ գալստի մասին, նմանապես կկատարվի երկրորդ գալուստը։ Եվ ես էլ կուզեմ հիշեսնել Սուրգրկից այն հատվածը, որտեղ հենց իր գալուստի ժամանակում է ներկայացած է մերժեց ոմանց։ Եվ կուզեմ ուշադրություն ենք պատճառի վրա, ի՞նչն էր նրանց մերժման պատճառը։ Չէ որ Աստված Մարտհաս սեր է, չէ որ Աստված այնքան սիրեց մեզ, որ իր Որդուն անգամ տվեց, ամենաթանկը տվեց, ինչու պիտի այդ օրը մերժի։ Ասի գնացեք կորուստ։ Ձեզ չեմ ճանաչում։ Ձեզ ինձ հետ չեմ վերցնելու։ Ես կկուսեմ կարդամ Մատթեոս Ավետարանից 7-րդ գլուխ 21-ից 23 հատվածը։ Ոչ թե ամեն ինձ Տեր Տեր ասողը կմտնի երկնքի արքայությունը, այլ նա, որ կատարում է իմ հոր կամքը, որ երկնքումն է։ Շատերը կասեն ինձ այն օրը. Տեր, Տեր, չէ՞ որ քո անունով մարգարեացանք։ Եվ քո անունով դևեր հանեցինք, և քո անունով շատ զորություններ գործեցինք։ Եվ այս ժամանակ Պարսկ ասեմ նրանց թե երբեք դες չեմ ճանաչել։ Ինձանից դեն գնացեք ով անօրինություն գործողներ։ Դուք տեր ասում է այն օրը, այդ հասկացումը իր գալուստի օրը, այդ օրը որ, որ պիտի վճռվի նաև մարդկության ոնցոր ասած բոլորի հետ կապված ապագան, դեր քո անունով դևեր հանեցինք, մարկարիացանք, ժորություններ գործեցինք, այսինքն ես այս էր իրանք չափը չափանիշը որ եթե այսպիսի բաներอ่ะ կատարվի, ուրեմն ស្տերը անպայման ոնց չի լինի, կվերցնի իրਾਂց իրահետ, կճանաչի եւ կընդունի։ Բայց հետո քիչս իրանց Տերը ասեց. «Ինձանից հերու գնացեք, ես ᱫեզ չեմ ճանաչում»։ Բայց ասեց, կարելի ասել, «Ինչու համարա, համար են նրանք մերժում»։ «Խոսք է այսպես անօրինություններ, անողներ եք դուք»։ Այսինքն անիրավ, անօրեն, մեღավոր մարտիկ եք, মেঘքի կյանքով ապրած մարտիկ եք մեղքը չթողած, մեղքով լինող մարդիկ եք։ Այսինքն տեսanak պատճառը սա եղավ։ Հետա kerkira, «Այս պատճառը ավելի վեր դրվես մնացած ամեն բաներից»։ Դևերին հանել, գուցե ոմանք մարդկանցից Հիսուսի անունով մարգարեացել են, գուցե։ Իշպես դեռ գրվածա, «Զորությունները են արել Հիսուսի անունով»։ Բայց սրանք ոչ մի բան դառան, երբ որ հարց հաս հարցը հարց դրվեց, մեղավոր է թե անմեղ։ Արթար մաքուր բարի ճիշտ կյանքով է ապրել, երկընքի հոր կամքն է կատարել, այսինքն թե չէ։ Հիշում եք օրնակը հուդային, չէ՞ Սուրբ Գրքից։ Ինքը առաքյալ էր։ Ան էլ 12-ից մեկը, որ դա հատուկ առաքելական པարքևա։ Ան կրկնելի ինչ որտեղ կարելի ասել այդ 12-ի համար։ Իսկ համտարապես առաքելական պարկև կա, ոչ թե հիմա այլ դա կա, այո։ Եվ նա այդ պարկևի տերն էր։ Եվ նա իրօք նրա միջոցով գործեր էր գործում հضور, ավետարաներ խոսում, դևեր էին հանվում, զորություններ։ Բայց քանի որ ինքը entrés մեղքը, ինք այդ ամեն ինչը ջուր անկավ։ Այդ իր ամեն գործերը զրո դարան։ Այսպես է։ Բացի դրանից ուշադրություն դարձեք, խիա այդպես նայավ լինում է, լի կարող է մեկը ասի, բայց կամ աշխատանք գործ անել ու մենակ մեխ գործելու պատճառով զրո լինի։ Իրականության մեջ այդ ամեն ինչը, ինչ որ ինչ, մարդը օրնակի համար զորություն անի, դևեր հանի, ես չգիտեմ, մարգարություներ կատարի, առայություններ անի, ասենք բոլորը ծիրոշ տված парքևով շնորհքով է լինում։ Եսպես ասած, գործը որ տերն է գործում։ Հա որնակի համար աղոթ քարեցի, մեկը բժշկվեց։ Իմ горծս էt ինչ է որ ես աղոթ քարեցի, բայց բժշկող ո՞վ է։ Տերն է, կամ դև դուս եկավ, կամ մի հատ հրաշ կատարվեց։ Կող է հրաշքը ես կատարեցի։ Աստված Քրիստոսը կատարեց, հետիկ Աստո գործն է։ Բայց եթե որ ես օրնակի համար ինս պահում եմ, օրնակ համար գողություն չանեմ, ասենք բամփասանք չանեմ, չան քench քշեմ, աս այտելության մեջ չգտնվեմ, սուց խոսեմ եւ այլ, ասիկան իրավունքի գործեր։ Աստեղ տերը քեզ ինձ շնորհքա տվել, որ ես չանեմ։ Ես էլ այդ շնորհքը գործածում եմ, եւ այդ ես եմ, արդեն այդտեղ իմ գործերն են աստծո օգնությամբ Քրիստոսի միջոցով, Քրիստոսի ներկայությամբ անջունեմ ասել։ Բայց ես արդեն essi իմ գործերն են, որ աստծո գործվեց։ Ա, իմ գործերը ես պիտի դնեմ ք շերքին, Աստծո ք շերքին, ասած, Քրիստոսի ք շերքին, եւ իմ գործերով ես պիտի քշրվեմ։ Իմ գործերը արդարության գործեր են։ Իմ կյանքը բարի է, ճիշտ է։ Ուշադություն դարձեք, այստեղ խոսքը չի գնում նա աս մասին, որ ընդհանրապես գուցե Քրիստոսին չեն հավատացել, չեն չեն հետը չեն վարվել, չէ, չե, մարդիկ են խոսում, որ կարծես թե Քրիստոսի ներկայության մեջ են, իրանց ահա բաները անսկասել եւ Քրիստոսով կարծես գործեր են արել բայց կապ չունի։ Սա ի՞նչ է նշանակում։ Ես այսօրվա խարոզը չի վերաբերում նրանց, ովքեր որ միայն օրինակի համա դեռ Քրիստոսին չեն ընդունել, կարիք ունեն որ մեղքերի թողության հարց իրենց կյանքում լուսվի, դառնան դեպի Աստված։ Բոլորի՞ս է վերաբերում։ Ինձ ա վերաբերվում։ Ինչքան կuzեմ խարոզեմ ձեզ։ Ինչքան կuzեմ ուրիշների համար աղոթք անեմ, հարցեր լուսվի, բժշկություններ լինի, ճանապարներ բացվի։ Եթե ես մեղան չեմ աստծо առաջին ու չապաշխարեմ այդ մեղքից մնամ մեղքի մեջ իմ այդ լրիվ արածները զրո են դառնում։ Նույն պատասխանը ինձ է հնչելու։ Դրա համար եթե կյանք ես ուզում ապրել, ով մարդ, հավատացյալն ես թե անավատն ես, մեղքից հարսնա կարևորված։ Այդ օրը Հիսուսը այդ հարսնա բարձրացնելու։ Արդար ես թե անիրավ։ Իսկ մնացածը ինչ արելես գործեր, չէ՞ կարելես, ծուր չի անցնի, բան չունեմ ասելու։ Դրանք ուղղակի վարձքի գործեր են, որ դրա դիմաց Աստված նվերներ կտա։ Բայց կյանքն ու փրկությունը դրանց դիմաց չի տրվում։ Կյանքն էլա նվերով տրվում, բայց որպես այդ կյանքի մեջ մնաս, քո պիտի քո հավատքի գործերը ցույց տան, որ իրոք դու այդ կյանքի մեջ ես։ Բարի Սուրբ Մաքուր կյանքով ապրենք։ Եվ շատ ժամանակ մարդը Իր համար սուտ չափանիչներա ստեղծում, ես սրանམ་ արեմ հատկապես ուզում խոսեմ։ Սուտ մխիթարություններ, որ ընդ են թվում է սսսսս պատճառով բան պայման հիսուս եկա, ես ընդունվել եմ, ինչի ասի հերոգնա ինձ այնպես։ Ոm աս մոտ է դիտ գուցե հոկեվոր տարիքնա։ Իսկ կամ ժամանակ հավատքի ճանապարի մեջ է դանում եմ, մարտիկ ճանաչում են շրջապատը դիտի ինձի հավատացիալ։ Ես ասեցի մարդ գիտեն որ օրնակ մի յյուղում 1 կա որ առաջի հավատացյալներ, այսինքն նկատի ունեմ ես առումով, մեր տեսանելի երբ, ոստված մնացածին գիտի մենք ինչ որ տեսելինք։ Այն դժվար օրերին ոթով գալիս էին այդ յյուղից ոչ միջև Աբովյան ու Եսիմ ինչ որ հավաքույթների մասնակցեն։ 30 տարուց ավել 40 տարուց ավել, ասենք ասած հավատացյալ է, բայց հիմա արդեն հավատացյալ չի։ Իրանիանքին որ նայեմ ես դեպի թե ինքը իրան հավատացյալ է համարում։ Ո՞նց է իր հավادثի ճարիքն է իրան խախում, թե Տերը կանձիկ ընթունի, բայց իր գործերին ա նայեմ, հավادثի ճարիքին չի նայել ու Տերը։ Երկար հավատացալն էլ հնարավոր չունա տալ, որ ավելի սրբության մեջ եդ, ավելի ապրս, ավելի ընդասկը, խոսկը, է, թե ս ավելի արթար կանքով ապրես, ավելի մաքրես քո ընտասքը, խոսքը, լեզուտը, <body>նը դ ամեն ինչ։ Էդի նարություն տալիս է։ Բայց եթե տարիներ անցել են, արդյունքը չկա, մարդը նորից շատ հարցերում, մեղքա գործում ու հարատեվում է, չի ապաշխարում, թող իր երկար տարիներով օրնակի համալ հավادثի տար մեկ համարել կարթամ ձեզ համար Ղուկաս ավետարանի 13-րդ գլխից 23-ից 28 խոսքերը որ նույնպես հենց այդ իրավիճակն է ներկայացված Ղուկաս 13-րդ գլուխ 23-ից 28 խոսքեր ասում է եւ մեկն ասես նրան Տեր միթե քիչ են փրկվողները նա էլ ասես նրանց Ջան կարեկ, որ ներ դռներով ներս մտնեք, որովհետև ասում եմ դե շատերը կուզեն մտնել եւ չեն կարողանա։ Նրանց հետո որ տանտերը կելնե եւ դուռը կփակի եւ կսկսեք դուրսը կանգնել, կսկսեք դուրսը կանգնել եւ դուռը թակել ու ասել. Տեր, տեր, բաց մեզ եւ նա պատասխանելով կասեցես. Ինչ ճանաչում ձես։ Ինչտեղից եք։ Այն ժամանակ կսկսեն ասել. Մենք քո առաջին կերան քո խմեցինք եւ դու ինձ մեզ հ հարապարակներում սովորեցրեցիր և կասե ասում եմ ձեզ ես չեմ ճանաչում ձեզ թե ինչտեղից եք հերրու կացեք ինձանից բոլոր անիրայանութներ գործողներ գործողներդ այնտեղ կլնի լաց եւ ատամների կրճտելը երբ որ կտեսնեք աբրամին եւ իսահակին եւ հակոբին եւ բոլոր մարգարաներին աստու արքայցան մեջ իս զեզ դուրս հանած որումս տեսնում ենք նորից նույն իրավիճակն է ներկայացնում որ պիտի գան Տերը պիտի իրաններին վերցնի եւ դուրը փակվի։ Պիտի գան դուրը ծեցեն, ասեն. Տեր, բաց մեզ համար էլ բաց, դու մեր Տերն ես։ Եվ իրancs երբ որ կասի, ես չեմ ճանաչում, պիտի ասեմ, ոնց թե։ Մենք քո առաջին կերանք խմեցինք հրաապարակներում, լսեցինք, այսինքն ուրիշ խոսքա, քո քո խո, ասենք ասած, կազմակերպած հավաքույտներում եղանք էլ, այսպես ասած։ Էս էլ է ጢրոջ հավաքույտ։ Գուցե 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 մեկն էլ հենց սենց է մտածում։ Դես գնում եմ հավակույտ, անգամ շրջապատից գիտեն, մարդիկ էլ ասում են, որ էսի հավատացյալնա դարرل։ Լավա որ գալիս ես հավակույտ։ Բայց դրա նպատակը էս է, ոնց որ հավակույտի կարևորությունը ցան կարեն ու որ ոգնեն քեզ, որ դու ճշմարտությունով սրբվես։ Աստո խոսքը ավելի հասկանաս։ Ինչնա քեզ պետք էս բանին ի՞նչքայլ կատարես։ Եվ դա էս է, անիրավությունից մեխքից հեռանաս։ Կամ եթե չասում ասում ողորեցրեցիր ես, գույսը շատ ենል հենց այս են։ Լավ գիտեն Աստծո արդարապետությունը։ Ես տեսել եմ մարդ, որ հպարտ, ահա որ հպարտ, բայց որ Սուրբ Գրքից խոսա, խոսում ես, անես լավ գիտի Սուրբ Գրքի հատվածներ, համարներ, ինչ որ մտքեր։ Բայց իր հպարտությունը արդեն խոսում է, որ ասում ասում Սուրբ Գիրքն ասում, չէ ասում, կորուստի աર્ચեվիտ իշնակ հայելում հպարտությունը։ Երևի այսի կորուստ գնացող մարդը, թե հետո ինչ անի, չգիտեմ, բայց իր հպարտությունը ահա որ է։ Որս սուրգիրքը أنت դիտի։ Շատ բան է ճշմարտությունից լավ տեղյակ այսի է։ Այսինքն տեղյակ լինելը, իմանալը, դա լավ բան օղի, է, դա քեզ օգի, բնականա, ինչին նազանդես, եթե չգիտես, պետք է իմանաս, որ նազանդվես։ Չէ, այդպես է։ Բայց եթե գիտես ու չես հնազանդում կրկնակի դատապարտելի ամարտը։ Դրա համար ոչ թե իրան պետք է մխիթարի, ես տեղը տեղին գիտեմ, եթե մեկը մի բան հարցնում ա սուրգրքից, ես կարողանում եմ պատասխանել, իրան օգնել, ճանապարհ ցույց տալ։ Ես էլի շատ լավ ա ես, բայց կամ գործ եմ անում, միթե հիսուսը պետք է անցի, ես քեզ չեմ ճանաչում, բայց հավատացեք, ասի ես քեզ չեմ ճանաչում, եթե մեղավոր ես։ Ուրեմնս կյանքտա կշրվում։ Քո արثار, մաքուր բարի, վարկն ու վարկագիծը։ Հետագիրը մัทเաոս ավետարան, երբ որ Տերը խոսում էր՝ դուք եք երկրի աղնու լույսը, չէ՞։ Այսինքն համտվողը առանցնացողը հատուկը երևացողը դեվ լավ լույս եւ աղ եւ այդ աղ լինելն ու լույս լինելը ինքը բնութագրեց ինչով ես դու առանձնահատուկ աշխարից ինչնով ես առանձնանում մնացածներից եւ ի՞նչն ա ոնց էր ասած որ Աստծո աշադրության կենտրոնում նա եւ Աստված դա իրոք գնահատում ասում է ձեր բարի գործերը տեսնեն չէ հիշու՞մ եք փառավորեն ձեր այսինքն ձեր աղ լինելը լույս լինելը ձեր բարի գործերն են եր վարկագիծն է սուրբ մաքուր արդար վարկագիծը սա է որ Աստծո առաջին լույսի նմանա առանձնացումը եթե այսի չկա դու աշխարհի հետ լույսված, ծุลված, մերված, աշխարհում չնկատվող մարդ ես թեկոս գնահարի հավակույտ թեկոս <li>վարթապետությունների իմացի թեկոս եսիմից ծառայություններա թեկոս ուրիշերին վկայություն արա աղ ու լույս լինելը առանձնացված լինելը վարկագծով առաջերտեն Ձեր բարի գործերը, ձեր բարի ճիշտ կյանքը։ Սա ասում է, որ եթե մեկս սխալ մտք ունենք, հիմիկվանից էսի քանի ժամանակա տրված ծնի ոչ թե այդ մտքից ազատվենք, մտքից հեռանանք, ճիշտը ընտրենք։ Մեր ամբողջ ուշադրությունը նախ եւ առաջ մեր կյանքին թող լինի։ Ոնց եմ ես ապրում ծնի առաջին։ Իմ հոր կամքը կատարում եմ ամեն հարցերում։ Հենց Տեր Հիսուս Քրիստոսը կամ Հովանես Մկրտիչը երբ որ սկսեցին ապա աշխան բանանել, խարոզել իրենց խոսքերով, այսպեսներ, չէ՞, ապա աշխարեցեք, որովհետև յերկինքի արքայությունը մոտեցել է։ Այսինքն ծիրոջ խոսքը էսա որ արքայությունը մոտեցել է, Աստված դե շատ մոտիկ է արել։ Դուք շատ արագ կարող եք մտնել այդ արքայության մեջ, դառնալ այդ արքայության անդամ, փրկվել։ Բայց դրա համար ի՞նչ է պետք։ Ապա աշխարելու։ অপաշխարելու ինչա նշանակում թողնել մեղքի կյանքը հեռանալ մեղքից ու մեղքի կյանքից է սա նշանակում մնացածը ոչի բանի պետք կլնե եթե չঅপաշխարի մարդը հա դու սրան նրան վկայ եթե դու կորստես հետում օմնա պետք սաղմոս 50-ը որ կարդա քենց այդպես ասում է اسما դու ին դու ին վերանի խոսքը անբարիշներ ասما տեր էս ասում դու ին վերանի խոսքը առել ես իմ իմ խոսքը առել ես քո べるանը ու վկայում ես այդտեղ այդտեղ պատմես ուղումես հանդիմանումես աստված է սա ուզում այնա ուզում այնա ուզում ասما բայց դու ᱪե սանում եւ ասما ես լրացի այսինքն աստված համբերում է սпасում է բան չի անում հələ որ հարվածի եւ այլ դու էլ կարծերցի թեր ես էլ քեզ հավանում եմ քեզ նման եմ Եթե պատիժը ասում, սա շառնակես պատիժա գալուքովը։ Անេះ ճիշտ որ դա ընդունելի մի բան է։ Տիրոջ խոսքը ուրիշտեղ երկրորդ Ի մաթեոս երկրորդ գլուխ 19-րդ խոսքը ասում է թող աստված ճանաչում է, ասում է։ Նրանց ով իրենն են եւ թող հերուկենան ամեն անօրինից ամեն նրան ովքեր Տիրոջ առունը կանչում են։ Տիրոջ անունն եմ կանչում, Աստոպանջեսը հերո մնա անորնությունից։ Հիսուսը իր ավունքի, արթարության, սրբության, ասենք ասած, առաջնորդն է, աշտոնիա է։ Նա դրա մեջ է մեզ աշխատում, որ տանի։ Եթե Տիրոջ անունն եմ կանչում, Հիսուսը իմ Տերն է։ Դե որ Տերտա, լսի Տիրոջդ։ Հիսուսը քեզի մեղքի մեջ չի առաջնորդում, քեզ մեղքով ապրում, դե որ Տերտա։ Էդումն էս լսում, որ այդ մեղքն էլ գործում ես մեծ մի հարց այս արդյոք է ստիպի մարդիկ սենց խախված մարդիկ սենց ասեմ իրոք որ միամիտ են հասել այդ իրավիճակին այդ օրվանը իհարկե ոչ եթե աստված մեզ համար իր ворթին տվեց ամենաթանկը մի թե մեզանից կծածկի այն ճշմարտությունը որ մեզ պետք է մեր խախված մոլորված վիճակից հասկանալով յետ դառնալ ոնց որ փրկվել Իհարկե ոչ։ Շատ բան տվող է քիչը չի, չի ապսոսա։ Եվ եթես կուզեմ Միքայելի մարգարիցից մի հատ բանկարտամ, համարկարտամ, եւ խոսքս ասեմ ու դրանով ավարտեմ։ Միքայել մարգարիցան 6-րդ գլուխնա, 6-ից ուտ խոսքերը։ Ասում է՝ ես ինչով դիմավորեմ տիրոջը։ Անկնեմ Բարսյալ Աստուածս առաջին։ Տեսեք, նորից հարց է սա։ Տերը գալիս է։ Ոնց դիմավորեմ, որ ինչ անեմ, որ Տերը ինձ ընդթունի գալուց չմերժի։ Արդյոք դիմավորեմ նրան ողջակեզներով, 1 տարեկան օրթերով, միթե Տերը կհաճի հազարավոր խոյերի կամ բյուրավոր յուղի գետերի։ Արդյոք իմ 안դրանիկը տամ իբրև իմ հանցանքի պատարակ։ Ին որով այնի պատուղը իբրև իմ անձի ողքի զոհ հարց է տալիս էլի ո՞նց անեմ Քես հայտնի է ու մարդ թե ինչ է բարին եւ տերը ինչ է ուզում քեզանից այլ միայն իրավունք անել, ողորմություն սիրել եւ խոնարհությունով վարվել քո Աստծո հետ Այս մարդը հարցնում ա ո՞նց անեմ որ ծիրոջը ընդունելի դառնամ բայց ծիրոջ պատասխանը ուշացն դաստեք Տերը մի բան ասրում իրեն կերկնում եք, կարելի ասել, որ արդեն այդ մարդը գիտեր, բայց այդ մարդը հարց էր տալիս է, ասում է, քեզ հայտնի է ով մարդ։ Հասկանում եք, այսինքն մարդու ինքան մանա գալն ո՞նց անեն, ո՞նց անեն, որ տերը ընդունի, տեր ասում է, քեզ հայտնի է, էլ ի՞նչ է դա, էդ ի՞նչ էս էդ հարցը տալիս։ Այսինքն այն չի, որ ի՞նչ եմ ասել։ Այն այն չի, որ տեղիակ չես։ Ուղղակի դու էդի բանատեղ չես դրել։ Ծառա կշիր ոնց որ ասած պահանջ չես համարել։ Դու քո համար ճանապարհներ էստեղծել գուցե օրինակը համար։ Քո համար կարևոր բաներ ես որոշես, սենց անեմ, սենց անով, սենց անեմ դունի, Աստված կընդունի, բայց Աստուած ասած է որ դու ինչ պետք է անես, ինչպես պետք է ապրես, դա մի կողմ ես քցես, ոչինչ է համարը։ Դրանมารա պատասխանը սենց՝ քեզ հայտնի է ով մարդ։ Չի ասում՝ հա, ճիշտ է, դու չգիտես, միամիտ ես, բեր սпасի ասեմ, որ իմ անաս։ Քեզ հայտնի է ով մարդ։ Ան այսով Աստված բոլորի հետ աշխատանք է տանում Ուշադրություն դասեք, անկամ իր փնտրտուքի մեջ էլա իրեն որ ինքը գիտի, ասում է, ի՞նչ տամ իմ մեղքի բանի համար, մեղքի համար։ Իմ arachnide-ը զոհեմ, անկամ ասում եմ իմ մեծ երախուն անգամ զոհեմ։ Դե որ դու հասկանում ես մեղքի հարցը, օպտի մեղքի հարց լույսը, այլ այլ ինչ ես հարց տալիս, այլ ինչ ես պատասխան բանանում, սենց ասած։ Ուրեմն աս մեղքիդ հարցը պետք է լույսվի։ Եվ դեր է նորից դրա վրա կանգնում՝ իրավունք, արդարություն, ողորմություն։ Աստծոս վախենալ, Աստուածը առաջին խոնար վարվել, այսինքն պատրաստ դնազանվելու ինչ որ տերը կասի։ Էսակ, քեզ պետք անես, որպիսի տերը գալուց ընդունվես։ Մնացածները այլ կարգի հարցեր են, բաներ են։ Շատ հաճախ անգամ մենք ոչ թե մեր ընտանեկն է դեն գնահատում, ուրիշների։ Օրինակ եթե մոտ եղել է մարթը, նստել է, խոսացել է իր հոգևոր կյանքից, չգիտեմ, ձեր մոտ եղել է թե չէ, բայց ինձ մոտ եղել է։ Ես սկսել եմ պատմել թե Աստված ինչ հրաշքարեց իր ձեռքով, որտեղ միտեղ գնաց խոսես Մարթը ապաշխարեցին։ Մեկը մահանում էր, խոսես փրկվեց, ապաշխարեց։ Մեկը խիստ դիվանտ էր, աղոթքարես, բժշկվեց։ Գիտես, ինչ, ակամայից այս Մարթը, որիքան պատմում ա, այդ պատմելու հետ միասին իմ աշքին որպես հոգեվոր Մարտ բարձրոն, ուրայս ինչ ուժեղ, հոգեվոր ա, որ սες բաներ ալնում։ Բայց շատ չեմ ցանկացեք, այս Աստված ա ար, այս իր գործերը չին։ Եթե ես մենք ճիշտ գնահատենք, դու իրական կյանքին նայի։ Իրոք ինքը հոր կամքին նազանդվող մարդ է։ Իրոք մեղքը մերժած մարդ է, Աստծուց վախեցող մարդ է, արդարությունը սիրողը կատարող մարդ է։ Անհավատներն է շատերը գիտեք, լսած կներեք, ասում են, «Ես ի՞նչ նեղության մեջ եմ»։ Բանը, ես իս խնդրի խնդիրը կար։ Աղագիցի, խնդրեցի, կանչեցի Աստուն, Աստված ողնեց։ Եհա, որ Աստված օգնեց, Աստված նվեր արեց։ Սրանով ես կարամ ասեմ, ես լավ հավատացյալ եմ, հավատացյալ եմ, Աստված օգնեց։ Էք հո կյանքին նայում ես անավատության, անբարիշտության մեջ ես։ Բայց շատերը հենց այն են ասում, ես լավ հավատացյալ եմ, ձեզանից էլ լավ, մեկ էլ մի հատ էս բան եմ պատմում, ես կանչեցի Աստված օգնեց։ Այսինքն սրանով իրանք սխափել են, իհարկե թողնա թե Աստված իրանք սրանով շատ լավնա համարում կընթունի։ Կան ոմանք ասում են, հավատում ենք Աստծուն, ձեզանից էլ լավ ենք հավատում ան Հա դուམ་ ճիշտ է որ Քրիստոսն եկել է Աստծո որդիա կյանքա դրել ու սրանով ինքը համարումը վերջ է։ Սա շատ կարևոր բաներ որ ընդունելա սրանով կփրկվի։ Ընդունելու հետ միասին պետք է ցործ ունենաս, քո քայլը կատարես։ Քես տվել տրվելա մի բան, որ միայն է տրվելը ճի եկա, դու քո քայլը կատարում ես այդ ընդունածի հավատքի հետ կապված քո ցործը երևում է։ Հավատացիր որ Հիսուսը մեղավորի համար եկավ, բա քես մեղքի մեջ մնում։ Ты թող մեղքըդ Մեկը հավատում է, է, հավատ է, հավատ է որ հեսա պանելը կընկնի իր գլխին ու տանից դուշ չի գալիս, հետաքրքիր հավատքա, չե։ Այսինքն փրկարար հավատ չի դա։ Որմս Տերը օրշնի մեզ, ժողովուրդ ջան, որ մենք իրոք սա հասկանանք եւ ասենք երբ որ մեր այս հարցը մեր մոտ առաջանա, իսկ էսի շատ կարեւոր է, պիտի առաջանա, հարցը բոլորինն է վերաբերում, ինձել բոլորիս։ Ես պիտի إل չնայեմ ուրիշ ուրիշ ուրիշ, ուրիշ ուրի բաներին։ Ինչպես ասեցի, ես պիտի նայեմ իմ ապրած կյանքին։ Եթե դա աստոն բավարարող է, սուրգերքի ամատը հոր կանքիպես է, լավ է, փառք աստոն, ձգտեմ ավելի դրա մեջ առաջան։ Եթե չէ, ես ուրիշ բաներով չխափեմ, օ, ես լավ հավատացել եմ, ես լավ, ասենք, խոսքը գիտեմ, ես լավ վկայում եմ, ես լավ ծառայություն ունեմ, ես երկար տարիների կյանք ունեմ, ես ավանդույթներն ու սովորույթները տեղը-տեղին պահում եմ ոչինչ են դառնում երբ որ মেঘը կա։ Meghը գալիս էt ամեն ինչը ջնջում տանում է։ Որ մես գուզեմ որ պիսի սրա այդ կախված մենք աղոտք անենք։ Այսօր Տերը մեկ անգամ եւս ես հիշեցրեց ինչի վրա ուշադրություն դարձնենք։ Բոլորին հիշեցրեց։ Եվ թող Աստված օգնի որ մենք ճիշտ քննենք, ճիշտ քաշիքը շրենք, մեր քշերքը Աստոքի շերքին համապատասխան էլի հա, այնպես ոնց ասած դրա այդ ներդաշնակ լինի։ Մեր քշերքը քշրակ харերը ուրիշի չդնենք հետո տերը ուրիշ կշրակարող կշրի կշրակ, կտեսնենք թեթև ենք եղել ու արժան չեղանք երկինք մտնելու հա օդքան